Բարև ձեզ։ Սպասեք մի քիչ հավաքվենք, խոսեմ ժողովուրդ ջան, շատ նեղված եմ, շատ ահավոր։ Գիտեք, շատ սենց հուսադրված, շատ հավատով։ Մտածում եմ, որ մեր իրավապահները մի մեծ ցանկություն ունեն մեր խնդիրները լուծելու նպատակով, բայց այսօր ես շատ խորը հիասթափություն ապրեցի, իմ այն փոքրիկ հավատը կորցրեցի եւ այլևս որևէ մեկի չեմ վստահում։ Մեր երկրում մենք պաշտպանված չենք։ Քաղաքացիները պաշտպանված չեն։ Այ օրինակ, որ խոզակորում նույն օրվա մեջ գտնում են։ Ես երեկ էի ուզում էփիր անեմ, բայց իմ երեխայի տարեդարձներ եւ այսօրվանից ավելի վատ վիճակում էի։ Այդ պատճառով որոշեցի գոնե մի քիչ հանդարտվել, հետո ուղիղ եթեր անել։ Ոչ մեկ, ոչ մի ցանկություն չունի մեր երեխաներին գտնելու։ Վաղվանից դուրս ենք գալու փողոց։ Վաղվանից սկսելու ենք մեր ակցիաները, մեր պայքարը։ Ու մենք մեր համար պետք է ստեղծենք ինչ-որ մի կառույց, որ մեր երկրի ազգային անվտանգության մասին մտածի։ Գիտեք, զանգում եմ ազգային անվտանգության թեժգից, հայտնում եմ, որ ինձ հայտնի է իմ երեխայի տվյալները, խնդրում եմ գնացեք բերեք իմ երեխային, ընդունելություն նշանակեք, որովհետև ինֆորմացիայի կրիչ եմ և չեմ պատրաստվում որևէ շարքային աշխատողի հայտնել դրա մասին, խնդրում եմ մեր նորանշանակ պարոն Քարամյանից ընդունելություն, գրավոր գրեք, ասում եմ հարգելիս գրավոր գրում եմ, մեկ ուրիշ անձն է ինձ ընդունում, ու այդ ընդունելությունից արդյունք չունեմ, ես ուզում եմ հասկանալ, միգուցե նորանշանակ ազգային անվտանգության տնօրենը կօգնի, եթե ինքն էլ չի օգնի, գլուխներս վերցնենք, գնանք այս երկրից ի վերջո։ Տեսնենք կգտնվի մի երկիր, որտեղ պաշտպանված կլինի մեր իրավունքները։ Կգտնվի մի երկիր, որտեղ հայտնի լուսանկարով, հասցեներով, բոլոր տվյալներով տրամադրված տեղեկության հիման վրա հնարավոր կլինի տեղեկություններ պարզել, արդեն մի տարի է, ոչ մի բան, ոչ մի արդյունք չունեմ։ Նստում եմ իմ երեխայի ծննդյան տարեդարձին միայնակ սեղանին ու նշում եմ տարեդարձ, մինչդեռ իմ երեխային գուրգուրում է մեկ այլ անձնավորություն։ Իսկ ինչ է մտածում մեր իրավապահները, ինչ է մտածում ազգային անվտանգությունը, ասում եմ հարգելիս, ես ինֆորմացիայի կրիչ եմ, տիրապետում եմ տեղեկությունների, որ տարիներ շարունակ վաճառվել են մեր երեխաները, որ երեխան ծնվել է ողջ է, ունի շիրմաքար և ծաղիկ է դնում իր շիրմաքարի վրա, իսկ ով է դրա պատասխանատուն։ Ասում եմ, ես կհայտնեմ իմ վերադասին, ձեզ կպատասխանում եմ, ասում եմ, երբ, ասում եմ, իմ վրա ժամկետ եք դնում, ասում եմ, հարգելիս, ինչ է կարծում միայն Ադրբեջանն է մեր թշնամին և մենք չունենք թշնամիներ, հիմա ինչ է, որ գանք կրակեին, պիտի հայտնեք ձեր վերադասին և ասեք, երբ կուզենք կպատասխանենք։ Այո, դուք պետք է անհապաղ պատասխանեք, որովհետև անհետաձգելի գործողություններ պետք է կատարվեն, որ մեր երեխաները չվաճառվեն, մայրական մահեր չլինեն, մանկական մահեր չլինեն, ով է պատասխանատու, ով պիտի անի։ Ինչու չի ստուգվում իմ տրամադրված տեղեկությունը, ինչու նշված երեխայից ԴՆԹ փորձաքննություն չի նշանակվում, այլ միայն անհայտ օրգանների հիման վրա մահվան հանգամանքներ եք պարզում։ Ի սկզբանե ասել եմ, հիմա էլ եմ ասում, մամուլի խոսնակը քննչական կոմիտեի հայտնել է, որ երեխայի մարմին են տարել դատաբժշկական փորձաքննության։ Երկու վկաներ տեսել են, որ մարմին է տարվել, ինչպես նաև հանձնաժողովի նախագահին տրամադրվել է փաստաթուղթ, որտեղ նշվում է դիակի առկայության մասին։ Ասում են, օրգան է ԴՆԹ չի անջատվում, ինչ գիտենք ում երեխան է։ Անհայտ է երեխան, մենք չգիտենք, Հայկույ ջան, դե անհայտ է, մահացել է, գնա։
ում երեխան ա մահացել, ում օրգաններն են, մտնում եմ գենետիկի մոտ, հարցնում եմ հարգելիս, այդ ոնց ա, որ բոլոր երկրներում թեկուս ֆորմալինում պահված օրգաններից, պատին քսված արյունից, ոսկորից, ամեն ինչից անջատվում ա այլ երկրներում ԴՆԹ հետազոտություն, իսկ մենք անզոր ենք։ Ինձ ասել են, որ կա հատուկ նյութ, որի միախառնման արդյունքում անջատվում ա, ԴՆԹ։ Հայ, դա շատ թանկ արժի, ասի ինձ չի հետաքրքրում գինը, ցանկը տվեք, ես կբերեմ իմ միջոցներով, կդիմեմ, փող կմուրամ, կհավաքեմ, կբերեմ, ինչ գնի մասին ա, դե միջև $5,000։ Հարգելի առողջապահության նախարարություն, այդ նյութերը տրամադրեք, 5,000 չի թո 10,000 լինի։ Ինչ է, անհայտ օրգաններում էշեք գթե համոզեք, ասեք մահացել ա, գնատուր, թո մեկ ուրիշն է վայելի իմ երեխային, դա մեկ բաց թողում։ Ասում եմ, պարոն Հարությունյան, դուք հայտնվել եք ոստիկաններին, հայտնել եք իրավապահներին, որ ձեզ բերել են մի փաստաթուղթ, որտեղ գրված է դիակ, բայց դու ինձ ասում ես օրգան եմ ընդունել։ Չես հայտնի, ես կդիմեմ ոստիկանություն, զանգում եմ ոստիկանություն, դե որ ձեր գործով քննչական կոմիտեն է զբաղվում, իրենց հայտնեք, այսինքն քննչական կոմիտեի գործը կարա դառնա 10 հատոր, ինչա ոստիկանները մի հատ նեղություն չկրեն, գնան տենան այդ ինչի ա գրած դիակ, կամ քննչական կոմիտեն ինչի պիտի շահագրգռված լինի այդ հանգամանքը պարզելու հարցում, երբ որ իրենց խոսնակը հայտնում ա, որ մարմին ա ուղարկվել, իրենց խոսնակին կանչում հարցաքննում են, այսքան ստացվում ա, որ նրանք շահագրգիռ չեն կանչելու հետաքննիչին, մամուլի խոսնակին, այդ երկու վկաներին, շահագրգիռ չեն, եթե շահագրգիռ չեն, ուրեմն ցանկություն չունեն բացահայտելու, ինչ չի հետաքրքրում ինքը քննչական կոմիտեի մամուլի խոսնակն ա, թե ցարի բոգի, թողա ասի, ասելա մարմին, գրված ա դիակ, բա ով ա մեզնից շաշ, որ դիակը օրգան ա պատկերացնում։ Ժողովուրդ, շատ հուզված եմ, շատ լարված եմ։ Ես դադարեցրեցի ակցիաները, ես դադարեցրեցի որոշակի չափով մեր պայքարը, որովհետև մի այլ կարգի հավատում էի, որ այն որ ասում են կանենք, գրեք, կանենք, մտածում էի հայ իրոք։ Եվս մի անգամ հավատացի բժիշկներին, վստահեցի իմ տնտաբերությունը իրենք կողացան իմ երեխային։ Հիմա վստահում եմ մեր իրավապահներին, մի տարի գնդակի նման ասես գլորվում եմ։ Տեսնենք երբ կսպառվեմ։ Շատերը հիմա աղոթում էին, որ այս աղջիկը ուր էր, այդքան դեղերը տվի, մեռներ, պրծներ, որ պատուհաս չդառնա։ Հիմա նստած բոլորը աղոթում են, որ այս աղջիկն էլ վերանար պրծնել, որ ոչ մի բան չլիներ։ Օծն իր պորտով, ղուշն իր թևով չի կարող հանդիպել ազգային անվտանգության տնօրենին, պարոն նորանշանակին, Քյարամյանին, ում ես պատրաստվում էի հայտնել իմ երեխայի տեղը, որ գնար ստուգում անցկացներ բերեր տար ինձ։ Իմ վերադասին, հեսա իրանց ներքին մասնաճյուղի ղեկավարին կասեն ընդունեք ճանապարհեք, ընդունեք լսեք ինչ ասում, գործեր ուղարկեք քննչական կոմիտե։ Քննչական կոմիտեն շահագրգռվածություն չունի։ Նաիրա Հարությունյանին կանչի, ասի աղջիկ ջան, ասել ես մարմին ա ուղարկվել, կամ հետաքննիչին ասի դիակ ես գրել ուղարկել, շաշանտեր, որ դիակ չէր, ինչի էր դիակ գրում։ Հիմա ով ա, միգուցե իրոք մարմին ա ուղարկվել, ըստ վկաների մարմին ա ուղարկվել, ԴՆԹ չանջատվելու նպատակով մարմինը դարձրել են օրգան։ Ու ես ստիպված եմ լինում ամբողջ բանը գործս թողել, թույլտվություն խնդրել, բացակայել իմ գործերից, իմ ամեն ինչից, որ գնամ մասնակցեմ, կարգը որ խախտեք, մենք ձեզ չենք թողի մասնակցություն, ինչ կարգ հարգելիս, հարցեր ունեմ, բա իմ հարցերը ես ում տամ, ում ես պատասխան ստանամ, ես իրավունք չունեմ հարցեր տալու փորձաքննության ընթացքում, որ պարոն Հարությունյանը տեղից հողորտում է, կարգեք խանգարում, մենք կարանք ձեզ չթողենք, մենք միայնակ փորձագետներով պիտի բան անցկացնենք։ Ինչ անցկացնեք, ես հարցեր ունեմ, բա իմ գալու իմաստը ո՞րն է, ասեք քննիչին տվեք ձեր հարցերը, քննիչն է կտա մեզ։
Էլ ինչի եք ինձ բան ու գործից կտրում կանչում ընդե, որ ես ընդամենը մի երկու բառ ասեմ, всё, թողեմ գնամ, ձեզ չան հանգստացնեմ, հո տարիներ է։ Բա աշխատեք, փող եք ստանում, կարող է ես այդ ձեր ստացած փողերը տանում եմ, մեր տուն եմ տանում, դու էլ քեզ անհանգստացնում եմ։ Տարիքը տարել ես, չես կարող աշխատես, գնա մի աշխատի։ Ով է քեզ խնդրում, դու աշխատես, մի հատ էլ հոխորտաս, թե բանը, շատ բան եք ձեզանից պահանջում։ Չեք կարող մի աշխատեք։ Միջը 100 հարց էլ տան, պիտի պատասխանեք, պիտի դրան անդրադառնաք։ Երկու հատ ստից հարց է տալիս, մի քանի հատ հարց տվի ընթացիկ գուցե ներկա եմ գտնվելու հարցեր տալու, բայց մենք մեր փորձաքննության հետ եզրակացությունը ինչ չի հետաքրքրում։ Մի խոսքով բարդակ, այո, բարիս բունի իմաստով բարդակ, ինձ գործից կտրեցին, զրկեցին ամբողջ այդ ժամանակահատվածից, հրավիրեցին մասնակցելու, բայց ոչ պատշաճ պայմաններ, ուսանողները բան են անում, չգիտեմ, դաս են անում, պրակտիկա են անում, Հայկուհին ով է, Հայկուի գործը ով է, Հայկուհին ինչ է, որ իրավունք ունենա մի հատ աթոռ սեղանի կողքը նստի, մի հատ sense աթոռ էին դրեն, աթոռի կողքը նստի, մենք սեղանի կողքը կնստենք, sense հիշի ասա, բա ոնց է այս մի տառն ու այս մի կետը չես հիշում։ Այսինքն այսքան ժամանակ անցել է, պետք է ես սաղ իրանց հատ-հատ դնեմ, հիշեմ։ Ոչ պատշաճ պայմաններ, լավ էր, այսօր գոնե մի քանիսը ներկա էին գտնվել։ Ոչ մի կարծիք չարտահայտեցին, ոչ մի դիրքորոշում չհայտնեցին, որ իմ մոտ հարցեր առաջանալ։ Այո, բարդակ վիճակ էր, մի հատ էլ ինձ սպառնում էին, թե եթե երկու հատ էլ հարց տվեցիր, կասենք, որ խոչընդոտում եք քննության ընթացքից, չենք թողի մասնակցեք։ Պետք է գնաս լուռ նստես, իրենք ինչ են ասում։ Ոչ մի բանն էլ արված չէր, ժողովուրդ ջան, ոչ մի բանը։ Նորից խնդրել եմ, որոշեք այրանկար, որոշեք ժամկետի, վերջո տեսնեմ ես աբորտի կտորներ, ինչ ժամկետի երեխույա։ Մենք չենք կարող, մենք չգիտեմ, մեզ ուղարկված չի, մեզ մոտ չեն ուղարկել, որ մենք անենք։ Էի սաղ տեղը, որ ես աշխատեմ, ոնց կլինի ժողովուրդ ջան։ Չեք կարող աշխատեք, դիմում գրեք, դուրս եկեք աշխատանքից, շատ կադրեր ունենք, որոնք մեծ ցանկություն ունեն աշխատել։ Այո, պարոն Հարությունյան, հատկապես դու, ասում է, բա որ դու ներկա լինես, լսես, որ մենք ասում ենք, հա ինքը մեղավոր է կամ մեղավոր չի, SMS անես, քո ամուսինն էլ դուրսը կանգնած է, այդ ամեն ինչը իմացվի։ Ինչի իմ իմանալու, իմ ամուսնու իմանալու տարբերությունը ո՞րն է, ինչ մի մանկամի տրամաբանություն է։ Ես առողջապահական կարգն եմ դնում դիմաց, չի ասում, այդպես պետք է չլինի, այս պետք է լինի։ Այդտեղ որ գիտես, այդպես պետք է չլինի, այս լինի, դու առողջապահության նախարարին ասա, պարոն նախարար, ես մտածում եմ, որ այս ձեր կարգը տեղին չի, համապատասխան չի, դրա համար եկեք փոխենք։ Ոչ թե Հայկուն ասա, այս պետք է չլինի։ Հայկուն ինչի ես ասում։ Հայկույն առաջնորդվում է այդ թերի, թե չգիտեմ, նոյի թվի այս ձեր խոսքերի կարգերով։ Ասում եմ, արձանագրված է երեխայի մահը փաստաթղթերում, մասնավորապես պորտալարի անոթազարկ, մկանների շարժ, սրտխփոց։ Դե ասում եմ, դա նոյի թվերին էին անում, հիմա այդպես բան, որ նոյի թվի այդ առողջապահական կարգը, ինչի առողջապահության նախարարին չեք ասում, որ նոյի թվի է ձեր կարգը, փոխեք, հստակեցրեք, մանրամասնեք։ Ինձ ես եկել ասում։ Պարոն առողջապահության նախարար, ինչ կլինի, դա փոխի նոյի թվի է, որ նոյի թվի է դրա համար չեն պահել։ Մահը արձանագրված չի, հաջորդ գործողությունները ոչ իրավաչափ է։ Չարձանագրված մահը համարժեք է ծնված, ապրած, գրանցված պտղի։ Ու ինձ այլևս չի հետաքրքրում, թե դրանից հետո ինչ գործողություն է կարել։ Մահ չկա, ում եք տանում այրում կամ ինչի եք այրում, ով էր ձեր իրավունքը տվել իմ երեխային այրելու։ Ես տվել եմ իմ համաձայնությունը։ Կամ ում երեխային էիք ուղարկում դատաբժշկական, ինչ դիակ էիք գրում, հետո սարքում օրգան։ Այդ բոլորը շփոթվան, հա, բոլորը տեսան դիակ, բոլորը խոսեցին դիակի մասին, բայց որոշեցիք, որ ավելի լավ ասենք օրգան ԴՆԹ-ում է, այդ էլ բախտի բան է, ԴՆԹ կանջատվի թե չէ։ Դե տարեք բանում արեք, որ ասում եք Վրաստան անում է, տարեք Վրաստան արեք։ Բա դուք ինչ անեք, դուք նստեք այդե փող ստանաք։ Ինչ
անեք դուք։ Ծերացել եք, հոգնում եք, ի վիճակի չեք մի աշխատեք, հարգելիներս, լիքը կադրեր կան գործունակ, ինչ եք այդ աթոռն ու պաշտոնը զբաղեցնում, եթե դուք մտածում եք, որ իմ տված հարցից դուք հոգնում եք, իմ հարցերը ու իմ դիրքորոշումները սահմանափակ է, դուք եք իմ սահմանափակում իմ հարցերի, այո, ես ցանկություն եմ հայտնել մասնակցելու բոլոր գործողություններին, և այն հարցումից, որ ես ուղարկել էի դատաբժշկին, որ գիտեք, ներկա չեն մասնակիցները, ինչ որ փորձաքննություն են անցկացնում, ինչի է գրված մարդկանց անունը, եթե պիտի ներկա չլինեն։ Նոր որոշում են գալ, մի բառ էլ չեն ասում, որ հանկարծ ես այդ մի բառի մասին դիրքորոշում չհայտնեմ, կարծիք չհայտնեմ, վերջ, գնացեք, մենք եզրակացություն կտանք։ Հարգելիս, եթե դուք ընթացիկ չեք անում, ես մեկի տեղը 100 հարց ունեմ։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ոչ մի բանը բանի նման չի, ոչ մի բանը բանի նման չէ, ոչ մեկն էլ ոչ մի բան ցանկություն չունի անելու, այո, ասելուն կրկնում եմ, ինձ հայտնի է երեխայի տեղը, գնացեք բերեք իմ երեխուն, ով պիտի բերի, մեկի տնից մի տիկնիկ առևանգենք, կտանեն կդատեն, կտանեն չգիտեմ ինչ կանեն, բա մեր երեխաներին տարել են, ով պիտի զբաղվի, իմը չի, գնա պարզի ասա աղջիկ ջան, էսա դնոթ հարեցին, քոնը չի, ուրիշ տեղ մանարի քո երեխուն, դիր ու սպասի, դիր ու մխկտա, ծնունդը դատարկ սեղանի շուրջ առանց երեխայի նշի, ու ինչի համար, որովհետև իրանք այլ գործերով են զբաղված, որովհետև նրանք չեն կարողանում, ոնց կպնեն ուրիշ մոր մայրական զգացմունքների հետ, ով որ երեխային չի բերել ունի մայրական զգացմունք, հա այդ գնորդը, որդեգրողը կամ չգիտեմ ինչը, fake մաման, իսկ կենսաբանական մայրը չունի զգացմունք, հետաքրքիր դիրքորոշում է, հետաքրքիր մտածելակերպ է, իսկ որևէ մեկս ապահովագրված ենք, որևէ մեկի սերունդը ապահովագրված է, որ ինքը կգնա հիվանդանոց, և դատարկաձեռն չվերադառնա, ոչ մեկը ապահովագրված չի։ Զանգել եմ 102, ահա զանգել եմ փաստաթղթի վերաբերյալ, զանգել եմ ազգային անվտանգության թեժ գիծ, ահա զանգել եմ, որ ինֆորմացիայի կրիչ եմ ազգային անվտանգության սպառնալիք հանդիսացող տեղեկությունների, ընդունեք, ինձ ասեք երբ կընդունեք, թե չէ, ժամկետ ես դնում մեր վրա, ասում եմ քուրիկ ջան, որ ձեր երեխային, ձեր հարազատի երեխային, ձեր եղբորը կամ անձամբ ձեզ դուք հլը չգիտեք, պարզեք հետո կիմանաք, հստակեցրեք հետո կիմանաք, որովհետև այս պարագայում արդեն ես մտածում եմ, որ 10-ից 8-ը վաճառված է, այս տվյալներով, այս հազարավոր դիմումներով, նույն կերպ կպատասխանեք, ժամանակ ես դնում, այո, ադրբեջանցին, որ գա զենք պահի մեր վրա, կասենք բանա, անհետաձգելի է, բան հետաձգելի է, մայրական մահմանկական ոչ մեկի գութը չի շարժվում, պիտի մեռնեի, որ գոհ լինեի, Աստծո կամքով փրկվել եմ, պայքար եմ մղում, իմ համար չեմ անում, բոլորիդ համար եմ անում, ժողովուրդ, վաղը դուրս ենք գալիս փողոց, մի մետր կպահենք սոցիալական հեռավորությունը, կդնենք դիմակ, ու այն կարգի միջև որ մեզ ի վերջո կլսեն այն մարդիկ, ում որ դեռ չենք դիմել, հա, ես ըստ էության մենակ Քյարամյանին չեմ դիմել, իրան էլ եմ դիմելու, եթե իրենց կողմից էլ չլինի, կոնկրետ քայլեր, կոնկրետ գործողություններ, որով իմ երեխային կվերադարձնեն, հավատացեք, ես շատ եմ սիրում իմ հայրենիքը, բայց ես այլևս այստեղ անելիք չունեմ, գլուխս կվերցնեմ կգնամ, անհարմար եմ զգում, գիտեք ժողովուրդ, որ մեր հայրենիքում խոզը գողանում են մեկ օրվա մի ժամվա մեջ են գտնում, իսկ երեխային առևանգում, մայրական ու մանկական մահեր են գրանցվում, բժշկական գաղտնիքներ են հրապարակվում, մեզ հոգեպես ամենավատ վիճակի մեջ են հասցնում, փչացնում են մեր կյանքի որակը և դրա համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրում, նրանք բռնում են ձու գողացողներին, ով է ձուն գողացել է, որ կերակրի իր երեխաներին, մեկ հաց գողացողին, բայց այն մաֆիոզները, որ
գողացել են մեր երեխաներին, վաճառել են մեր երեխային, թմրամիջոցներով թմրեցրել, անզգայացրել են մեզ, գողացել են մեր երեխաներին ու հասցրել են այս հոգեվիճակին, հասցրել են մահվան դուռը, Աստծո կամոք փրկվել են, նրանք անձեռնամխելի են։ Նրանք արտոնյալներ են, նրանք գումար ունեն, մեր երեխաների վաճառքից գոյացած գումարներով գրավ են մուծում դուրս են գալիս։ Իսկ ինչու չի առեցվում իրենց հաշիվների միջև, որ ամեն ինչը կապացուցվի։ Ինչու չի խլվում նրանցից այն գումարները, որոնք գոյացել են մեր երեխաների վաճառքի արդյունքից։ Մի հրապարակում ենք անում, վրազ ասում են ինչ ասեցիք, այդ ինչի մասին ասեցիք, եկեք պատասխան տվեք։ Ասում եմ, նշված անձնավորությունները երեխա են վաճառել։ Ինչ անեմ, ժողովուրդ, ասենք տեղի գիտեմ, գնամ երեխուն վերցնեմ կամ առևանգման համար վարկյանների ընթացքում գլուխս կուտեն, կվերացնեն, կտանեն, կփակեն։ Տունն են նստում եմ արդեն էլ հնարավոր չի, ոչ մեկի այլևս վստահել չի կարելի, սա այսօր ամենավերջին կատիլն է, որ էլ այլևս ոչ մեկի չեմ վստահում ժողովուրդ, գնդակի նման դրելու տրշում են, ժամանակ են շահում, վաղենություն են կորցնում, ժամանակ են կորցնում, չեն տալիս արդյունքը, այսինքն եթե ձեզ երեխայի տեղն ենք ասում, դուք չեք հասնում այդ երեխային հետ վերադարձնելուն, բա որ այն մարդիկ չեն ասում, այսինքն չեք գտնելու, լծակներ տվեք տվյալների բազայում, մեկ ամսում բոլոր երեխաներին կգտնեմ, ցանկություն ունեք չեք գտնում, ցանկություն ունեք չեք վերադարձում, թե ծանրաբեռնված եք այլ գործերով, որոնք ավելի կարևոր են, քան մեր գործերը, իսկ դուք գիտեք մեր հոգեվիճակը, իսկ դուք պատկերացնում եք մեր վիճակը, մեզանից խլել են մեր երեխաներին, հասկանում եք, ու դրա համար որևէ մեկը չի պատժվում, ընդհակառակը խրախուսվում է, ընդհակառակը շարունակում է աշխատել, շարունակում են մայրական մահեր գրանցվել, շարունակվում են մանկական մահեր գրանցվել, իսկ ով է դրա համար պատասխանատու, ով է պատասխանատվություն կրելու դրա համար, ինչքան կարող եք քողարկել, ով է տվել նրանց այդ իրավունքը, որ ողջ մարդուն շիրմաքար են կառուցում, ով պիտի պատասխանատվություն կրի այդ հոգեհուզական վիճակի հասցնելու համար, ով է պատասխանատու $700 իրեն արժևորելու համար, $1000 արժևորելու համար, բոլորը պետք է հատ զրկվեն այդ ֆինանսական միջոցներով, որը գոյացել է մեր երեխաների վաճառքի արդյունքում, բոլորը պետք է պատասխանատվություն կրեն, եթե նրանք արտոնյալներ են, բաց թողեք, թող բոլորը դուրս գան, ինչի եք փակել մարդկանց, որովհետև մի ձու են գողացել, որովհետև մի հաց են գողացել, էլ չգիտեմ ժողովուրդ, էլ չգիտեմ ինչ անեմ, էլ դուր չի մնացել, որ չթակեմ, երկու օր շարունակ են ծննդաբերության ցավերն ու այն հոգեհուզական վիճակը վերապրեցի, իմ երեխայի ծնունդի օրը դատարկ նստեցի սեղանին, իսկ ով է վայելում իմ երեխային, ով պիտի գնա իմ նշված հասցեով, ով պիտի կատարի համապատասխան գործողություններին, ինչա տիրովին տերն ա տարել, անտերին էլ գելն ա տարել, բա դուք ազգային անվտանգություն եք, դուք հայ իրավապահ եք, բոլորը թերթով դիմում գրեք ազատվեք աշխատանքից, եթե ի վիճակի չեք, այո փորձագետներ, եթե դուք ձեր տարիքը առել եք ու շուտ եք հոգնում, դրա համար Հայկուհին մեղավոր չի, որ ինքը հարց է տալիս ու դուք ալարում եք պատասխանեք, դիրքորոշումը հայտնում է ալարում եք պատասխանեք գնացեք, ես իմ ամբողջ օրը բան ու գործ ով պիտի փոխհատուցի իմ կորցված ժամանակի համար, ես իմ բանը գործը թողում եմ, որ գամ մեկ հարց տամ, դուք խոչընդոտում եք, ինչ է տարական հարց տալը խոչընդոտ է հանդիսանում,
Թե ես այդ երեխայի մայրը չեմ, իրավասու չեմ, որոնք են իմ իրավունքներն ու պարտականությունները գալ, ասենց նստել, թողել գնալ, թե դուք ինչ եք ասում, դուք որոշում եք, որ առողջապահական կարգը այդքան էլ ձեզ ձեռ չի տալի, արի գրենք բանը, ասենց ասենք, իսկ չի հետաքրքրում, ուզում է 50 անգամ էխո անեն, առողջապահական կարգում գրած չի էխոն, երբ որ արեցին, ուրեմն դայա որ կա։ Մահը արձանագրված չի։ Մահ արձանագրված չի։ Այսինքն երեխան մահացած չի։ Այսինքն իրանցից sense աշկաչափով քաշու հասակ են որոշը գրել են մահացածը վերջացավ գնաց։ Ու դա արկա է բժշկական փաստաթղթերում, որ մահը արձանագրված չի։ Ով պիտի պատասխան տա, ով պիտի ինչ անի։ Ժողովուրդ ջան, կներեք չեմ կարողանում մեկնաբանությունները կարդալ, փակել եմ, հետո կկարդամ, կպատասխանեմ։ Ի վիճակի չեմ, որ սենց անհատական գրում զանգում եք ինչ եղավ, ոնց եղավ, զուտ դրա համար։ Ժողովուրդ ջան, էլ ճար չկա, ինչ անենք, մի մետր սոցիալական հեռավորությունը պահենք, հելնենք գնանք, ինչ անենք, մեր երեխայի տարեդարձները տանենք, պատկան մարմինների բակերում նշենք, աստիճանների վրա նշենք, նվերները տանենք շարենք աստիճաններին, որ լավ լինի, ինչ անենք, առանց երեխայի տարեդարձ նշենք, ով պիտի զբաղվի, օր առաջ, վարկյան, հենց այդ պահին, երբ որ հայտնի է դառնում տեղեկությունը, գնում են, ստուգում են, գալիս են, ասում են, այդա թե այդ չի, հույսներս դրել ենք, քնում, արթնանում, թե այսօր լույսը կբացվի, կզանգենք, ասեն, որ ձեր երեխային արդեն վերադարձնում են, որ ձեր երեխան արդեն ձեր մոտ է, իրանք մտածում են իրական մոր, մայրական զգացմունքների մասին, ոչ թե կեղծ մոր, $5,000 չի, ուզում է $10,000 արժեն այդ նյութերը, ԴՆԹ հետազոտություն անցկացրեք ու ասեք, որ դա իմ երեխան չի, ինչ չի հետաքրքրում, ինչ չի հետաքրքրում այդ աբորտի կտորները, որովհետև դրանում ոչ այրան կարգ կա, ոչ էլ ժամկետ կա, հերիքա մեզ դնեք էշի տեղ։ Չգիտեմ ինչ անեմ ժողովուրդ ջան, էլ չգիտեմ։ Նրանց նպատակը ինձ հիասթափեցնելն է, ինձ թուլացնելն է, որ գործը փակեն, ամեն մեկը գնա իր տանը հանգիստ ապրի ու շարունակեն երեխաներ վաճառվել, մայրեր մահանալ։ Իրենց հետաքրքիր չի, ոչ մի բան այլևս իրենց հետաքրքիր չի, ես դա եմ հասկանում։ Ուղղակի մի որոշ ժամանակ տեսնում էր, որ ագվցի պայքարա որոշակի գործողություններ կատարվեց ու դադարեցվեց։ Երեխայիս մեկամյակն է 3 դրացել, իսկ ինքը իմ կողքին չի։ Իսկ որևէ մեկը ցանկություն չունի պարզելու, այս աղջիկը, որ ասում է, այս մարդ երեխա չուներ, տունը երեխա կա, այս ինչ ժամկետում է, այսքան նման է իրան, մի հատ գնանք, նեղություն տանք մեզ, պահանջենք, բերենք, հետազոտենք, ասենք քոնը չի, քուր ջան, գնա հանգիստ ապրի կամ քոննա վերադարձնենք։ Ինչ եք անում ժողովուրդ, ոնց եք աշխատում, ձեր սիստեմը չի գործում, չի աշխատում, մտածեք ուրիշ բան, հա, քանակը լրացավ, 30, 114, հեսա կլնի 200, հեսա կլնի 500, հետո մենք էլ գիտենք այդ քանակի մասին, այս պահի դրությամբ 1000-ն է, թվականներով հլը գնացեք առաջ, այսքան Վրաստանը ժողովուրդ, Վրաստանի լաբորատորիայի հետ ենք խոսում, ասում են հական հատուկ նյութեր, որոնց միախառնման ընթացքում տեղի ունենում շղթայական ռեակցիա, այսինքն այս հայ ազգի գենը, հայ ազգի ուղեղը, հայ ազգի կարողությունը 0 է, հա չի կարա, ասում եմ բախտի բան անջատվեց, թե չանջատվեց, գլուխներդ պապին տվեք,
Զարգացեք։ Այդ որ մտածում եք առողջ չափահական կարգում բաց թողում կա, մտածեք, որ ձեր մոտ էլ բաց թողում կա, այդ նյութերը չունեք ու տես չեք անում։ Ապացուցեք։ Մենակ էլի եմ ասում, ծերացել եք, հոգնում եք, լավ չեք զգում ձեզ, դիմում գրեք, ազատվեք։ Թող ջահել կադրեր կան աշխատեն։ Դուք ի վիճակի չեք։ Ու ես այսօր հասկացա, որ դուք ի վիճակի չեք։ Մի հատ էլ ասում եք, դու կարող ես շատ հարցեր տաս։ Բա որ դու շատ հարցեր տաս, ասի ինչա ձեզ թվում ես բժշկություն եմ ուսումնասիրում, դասախոսություն եմ ձեզից պահանջում, դուք էլ պետք է անվճարի համար աշխատեք, բա գումար եք ստանում, աշխատանք կատարեք։ Ով պիտի ձեր փոխարեն աշխատանք կատարի։ Ժողովուրդ ջան, ովքեր որ իմ հետ վաղը դուրս են գալու փողոց, թող անձնական կապեն, իմ հեռախոսը համարը կա։ Ես այլևս տանը չեմ նստելու։ Ակցիաներ ենք իրականացնելու, դուրս ենք գալու փողոց, Եվս մեկ անգամ հիշեցնելու ենք, որ հայ ազգը արթուն է, հայ ազգը գիտակցում է, հայ ազգը պահանջում է վերադարձնել իրենց երեխաներին։ Լավ ժողովուրդ, էֆիրը դադարացնում եմ էլ։ Շատ հուզված եմ, հետո կխոսենք, ժողովուրդ, մենակ խնդրում եմ, հիմա չզանգեք, ի վիճակի չեմ։ Դուք գրեք նամակով, վայբերով, վայբերից հեռախոսահամարն է 043 30 18, ովքեր որ վաղը դուրս են գալու իմ հետ փողոց, թող գրեն, ես կապ հաստատեմ ձեր հետ, էլ ոչ մեկի վստահել չի կարելի ժողովուրդ։ Սա վերջն էր, էլ արդեն հնարավոր չէ, ոչ մեկի ես չեմ հավատում։ Ես բոլորից հիասթափված եմ, ոչ մեկի պետքը չի։